Ես գիտեմ, թե ինչ է սպասվում ձեզ, այդ տականք, վերջին զգուշացումս քեզ, Սոլովյովի նոր հզոր կոչը Ալիևին։ Հայազգի բարեկամ Վլադիմիր Սոլովյովը նոր կարևոր կոչով է դիմել Ադրբեջանի ղեկավարին։ Պարոն Ալիև, դուք շատ լավ գիտեք, որ ես որքան էլ որ արտահայտել եմ իմ անձնական վերաբերմունքն ուղված Ղարաբաղի կամ հայ ժողովրդի հարցում, արդեն տևական ժամանակ է, որ ձեր անմիջական հրամանով կամ առնվազն թույլտվությամբ ադրբեջանական զորքերը սադրիչ գործողություններ են անում հայերի դեմ։ Դուք հաճախ եք հրապարակավ խոսում խաղաղության մասին և հորդորում հայերին ընդունել ձեր պայմանները։ Անձամբ ճանաչելով հայ ժողովրդին ու հատկապես ծնունդով կամ արմատներով արցախցի իմ ընկերների հոգեբանությունը կարող եմ վստահ ասել, որ բացառված է։ Նրանք Արցախը ընդունեն որպես Ադրբեջանի տարածքային ամբողջականության մի հատված։ Ես ամենևին չեմ ցանկանում, որ Ադրբեջանի և հայ ժողովրդի միջև մշտապես լինեն պատերազմներ և ինքս կողմ եմ ադեկվատ փոխզիջումներին, բայց այնինչ դուք եք պահանջում, ուղղակի անհնարին է դարձնում հարցը խաղաղլուծելու բանաձևը, և ամենակարևորը, մարդ եթե անկեղծորեն ձգտում է խաղաղության, ապա իր քայլերի հաջորդականությամբ ցույց է տալիս, որ տրամադրված է դրան, այլ ոչ թե սահմանին կամ ուրիշ երկրի սուվերեն տարածքում հաճախակի դիմում սադրիչ գործողությունների կրակարցակելով։ Եթե չլիներ իմ հարգանքը ձեր հանդեպ, որն ի դեպ օրորի պակասում է, ես նման քաղաքականություն վարող ղեկավարին կանվանեի տականք և վերջին անգամ կզգուշացնեի. կանգ առեք, քանի դեռ շատ ուշ չէ։ Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրում է. Այս թեմային վաղուց եմ ցանկացել անդրադառնալ և ոչ մեկ անգամ։ Հայ հանրությունը պետք է և պարտավոր է հաճախակի քննադատի ճանապարհային երթևեկությունը խախտող վարորդներին, ճանապարհային ոստիկաններին և այն պատասխանատու կառույցներին, որոնք պետք է հանրապետության ճանապարհների լուսավորությամբ զբաղվեն։ Միայն ասֆալտապատելը քիչ է, ամենուրեք պետք է լուսավորություն լինի։ Հարգելի քաղաքացիներ, այս թեմայի շուրջ բացասական առումով կարելի է անվերջ խոսել, քննադատել բոլորին ինձանից սկսած, երկրի վարչապետից վերջացրած, բայց մինչ յուրաքանչյուրս խելքներս գլուխներս կհավաքենք, ապա պետք է առաջնային մեկ բան անել, օրինակ մեր մեքենաների մեջ փակցնենք մեր ընտանիքի անդամների նկարները և ներքևում գրենք, որ մեզ տանը սպասում են, որպեսի ամեն անգամ, երբ մեքենայի ղեկը վերցնենք մեր ձեռքը, սթափվենք։ Հայաստանն այնքան փոքր է, և ինչքան էլ մեքենայով շտապենք, արագ վարենք, ապա տարբերությունը հաշված ռոպեները լինելու։ Իսկ մեքենայով յուրաքանչյուր անզգույշ գործողություն կարող է ճակատագրական լինել, ու ոչ միայն քո անձի համար, այլ նաև մեկ այլ ընտանիքի։ Սիրելի հայրենակիցներ, մենք սահմանի զոհված յուրաքանչյուր հայի մահով մահանում ենք, ողբում և արտասվում ենք, իսկ հանրապետությունում օրեկան տասնյակ վթարներ են լինում, յուրաքանչյուր ամիս ավտովթարներից տասնյակ հայրենակիցներ են մահանում, մեզ համար յուրաքանչյուր վաղաժամ մահ ողբերգություն է և մեծ կորուստ։ Սթափ լինելը պետք, խորհուրդս այն է, որ յուրաքանչյուրը ձեր ընտանիքում ամեն օր այս թեման քննարկման առարկա դարձնեք, միմյանց հորդորեք, որ մեքենայի ղեկին պետք է լինել սթափ, ուշադիր, բացարձակ հեռախոսից չօգտվել, իսկ ամենակարևորը զերծ մնալ արագ վարելուց, իսկապես սա ինքնա ոչնչացման մի մեծ աղետ է, առողջ եղեք, ՀԴՄ-ներն էլ չմոռանաք։ Բարև ձեզ, հարգելի ներկաներ, ես նախ ուզում եմ Արմեն Գրիգորյանին շնորհակալություն հայտնել արտաքին գործերի նախարարի պաշտոնակատարի կարգավիճակում իր կատարած աշխատանքի համար։ Դա կարճ, բայց կարևոր մի շրջան էր, որտեղ կարծում եմ կարևոր որոշումներ կայացվեցին և կարևոր ուղենիշներ դրվեցին, և ուզում եմ Արադ Միրզոյանին շնորհավորել և հաջողություն մաղթել արտաքին գործերի նախարարի կարգավիճակում։ Մեր երկիրը կանգնած է չափազանց լուրջ մարտահրավերների առաջ, այդ մարտահրավերները առաջին հերթին անվտանգային են, և այդ մարտահրավերները կառավարելու մեր երկրի համար նպաստավոր արտաքին միջավայր ձևավորելու համար մեզ անհրաժեշտ է արտաքին գործերի նախարարություն և դիվանագիտական ծառայություն, որը կկարողանա վերցնել իր վրա և կիսել քաղաքական պատասխանատվությունը երկրի ապագայի և այսօրվա համար։ Արադ Միրզոյանը և Արմեն Գրիգորյանն են մեր քաղաքական թիմի ներկայացուցիչներ են, և
իմ տրամաբանությունն այն է, որ այս ժամանակաշրջանում հատկապես պետական կառավարման համակարգը պետք է աշխատի որպես մեկ ամբողջություն, մեկ օրգանիզմ, եւ ես համոզված եմ, որ մենք այդպես էլ կվարվենք։ Մենք ընդհանրապես պետական կառավարման համակարգում շատ լուրջ բարեփոխումների օրակարգի առաջ են կանգնած, եւ այդ օրակարգի կարևորագույն նպատակը պետական կառավարման համակարգի արդյունավետությունը բարձրացնելն է, կոնկրետ արդյունքներ եւ կոնկրետ նպատակներ ձևակերպելու եւ դրանց հասնելու ընդունակ համակարգ ձևավորելը։ Եվ կարծում եմ, ինչպես պետական կառավարման մյուս համակարգերում, արտաքին գործերի նախարարությունում եւ դիվանագիտական ծառայության ոլորտում նույնպես մենք պետք է աշխատանքի գնահատման կոնկրետ չափորոշիչներ մշակենք եւ սահմանենք եւ աշխատանքը գնահատենք ըստ այդը։ Եվս մեկ անգամ ուզում եմ պարոն Գրիգորյանին շնորհակալություն հայտնել կատարված աշխատանքի համար եւ պարոն Միրզոյանին հաջողություններ մաղթել, մեզ բոլորիս հաջողություններ մաղթել մեր առաջ կանգնած օրակարգը եւ մարտահրավերները պատշաճ ձևով սպասարկելու համար։ Խնդրեմ պարոն Գրիգորյան։ Շնորհակալություն պարոն վարչապետ։ Պարոն Միրզոյան, շնորհավորում եմ։ Եվ նաև շնորհակալություն եմ հայտնում ԱԳՆ թիմին համատեղ կատարված աշխատանքի համար։ Կար ժամանակաշրջան էր, բայց մենք կարողացել ենք ահագի մեծ, այսպես ասած, գործեր առաջ գցենք և նաև հաջողություններ գրանցենք։ Նաև անկեղծ ունեմ, որ էմոցիոնալ կապ է ստեղծվել նախարարության հետ, և սրա համար ուզում եմ շնորհակալություն հայտնել յուրաքանչյուր աշխատակցի, նույնիսկ նրանց, ում հետ անմիջապես շփվելու հնարավորություն չի եղել, բայց կարծում եմ, որ կատարված աշխատանքը եղել է արդյունավետ։ Շնորհակալություն եմ հայտնում ևս մեկ անգամ պարոն վարչապետ վստահության համար։ Պարոն Միրզոյան, ձեզ հաջողություն եմ մաղթում թիմի հետ միասին, շնորհակալություն։ Մեծարգով պարոն վարչապետ, շնորհակալություն եմ հայտնում բարձր վստահության համար։ Մեր երկրի շուրջ ձևավորված և օրեցօր ձևավորվող նոր արտաքին քաղաքական անվտանգային միջավայրի պայմաններում